Սա աշխարհում երբևէ կառուցված ամենամեծ բանտն է։ Այստեղ օրենքները շատ խիստ են։ Այստեղ հայտնվողը այլևս երբեք կենդանի դուրս չի գալիս։ Այստեղ փակված են մոլորակի ամենավտանգավոր հանցախմբերը, ահաբեկիչները և դաժան սերիական մարդասպանները։ Նույնիսկ լեգենդար Ալկատրասը, որը ժամանակին համարվում էր աշխարհի ամենախիստ բանտը, անհամեմատելի է այս նոր բանտի հետ։ Ինչպես հաջողվեց երիտասարդ, ընդամենը 37-ամյա նորընտիր նախագահ Նայիբ Բուկելեին շատ կարճ ժամանակում աշխարհի ամենավտանգավոր համարվող երկիրը դարձնել ամենաանվտանգներից մեկը։ Սալվադորը համարվում է աշխարհի ամենավտանգավոր երկիրը։ Փոքր աղքատ պետություն Կենտրոնական Ամերիկայում, որը սակայն առաջին տեղն էր զբաղեցնում սպանությունների և հանցավորության մակարդակով։ 1980 թվականին կոռուպցիայի, անհավասարության և անարդարության պատճառով երկրում սկսվում է քաղաքացիական պատերազմ։ 12 տարի տևած այս արյունոտ հակամարտության ընթացքում զոհվում է ավելի քան 80,000 մարդ։ Իսկ տասնյակ հազարավոր սալվադորցիներ ստիպված եղան փախչել երկրից, փրկելով իրենց կյանքը։ Բայց նույնիսկ փախուստը խաղաղություն չբերեց։ Շատ սալվադորցիներ գաղթեցին և ապաստան գտան Միացյալ Նահանգներում, հիմնականում Լոս Անջելեսի աղքատ թաղամասերում։ Բայց այստեղ նրանց սպասում էր նոր վտանգ։ Այդ տարիներին Լոս Անջելեսը լի էր փողոցային բանդաներով։ Այդ թաղամասերում վաղուց գոյություն ունեին տեղական հանցախմբեր, և սալվադորցի երիտասարդները պաշտպանվելու և գոյատևելու համար ստեղծեցին իրենց սեփական հանցախումբը։ Եվ այսպես ծնվեց աշխարհում աննախադեպ դաժանությամբ հայտնի իր նմանը չունեցող Մարա Սալվատրուչա անունը կրող, կարճ ասած MS-13 հանցավոր խմբավորումը, որը շուտով դարձավ միջազգային ահաբեկչական հանցախումբ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը իր կառավարման տարիներին բազմիցս անդրադարձել էր MS-13 հանցախմբին։ Նա ասում էր, որ այդ հանցախումբը աշխարհի ամենավտանգավորներից մեկն է և անվանում այդ հանցախմբի անդամներին կենդանիներ, նշելով նրանց վայրագությունները, կատարած սպանությունները։ But I'm saying the MS-13, you don't have that where you come from. MS-13, these are animals. They're coming into our country, we're getting them out. They come in. Նման հանցավոր խմբերի պատճառով Թրամփը ուժեղացրեց սահմանին հսկողությունը։ Այդ ժամանակ ձևավորվեց նաև մեկ այլ հզոր հանցախումբ՝ Բարիո 18-ը, որը դարձավ MS-13-ի հիմնական հակառակորդը։ Այս երկու հանցավոր խմբավորումները սկսեցին պայքար միմյանց դեմ տարածքների և իրենց իշխանությունը հաստատելու համար։ 1990-ականներին ԱՄՆ-ի իշխանությունները սկսեցին զանգվածային արտաքսում։ Տասնյակ հազարավոր սալվադորցիներ, որոնց մեծ մասը հանցախմբի անդամներ էին, արտաքսվեցին դեպի իրենց հայրենիք Սալվադոր, բայց այստեղ Սալվադորում նրանց ոչ ոք դիմադրություն չէր ցույց տալիս։ Պատերազմից քանդված երկիրը չուներ ուժեղ ոստիկանություն և դատական համակարգ։ Այսպիսով, նրանց համար Սալվադորը դարձավ անսահմանափակ հնարավորություն հանցագործների իշխանությունը տարածելու և բանդաների կայսրությունը կառուցելու համար։ Երկիրը վերածվեց մի հանցավոր ճամբարի։ Մինչև 2019 թվականը Սալվադորը վերածվել էր իսկական դժոխքի։ Հանցախմբերը բաժանել էին երկիրը իրենց ազդեցության գոտիների, մարդիկ նույնիսկ սեփական թաղամասից չէին կարող անվտանգ դուրս գալ։ Այդ հանցախմբերը կառավարում էին ամեն ինչ՝ փողոցները, խանութները, բոլոր տեսակի բիզնեսները, դպրոցները, բոլորը դարձել էին նրանց ազդեցության գոտիներ։ Մարդիկ ապրում էին մշտական վախի մթնոլորտում, սովի բռնության ճնշման տակ։ Ամենամեղմ հաշվարկով օրական տեղի էր ունենում տասնյակ սպանություններ։ Սա իրական ողբերգություն էր նման քիչ բնակչություն ունեցող երկրի համար։ Մարդիկ ստիպված էին վճարել հանցախմբերին, որպեսզի իրենց և իրենց ընտանիքին չվնասեն։ Հանցախումբն էր որոշում, թե ով պետք է ապրի և ով ոչ։ Հանկարծ սխալ տարածք ես գնում, տեղում սպանվում ես։ Չես վճարում հանցախմբերի գումարը, սպառնում են ամբողջ ընտանիքիդ։ Երեխաներին բռնի կերպով տանում էին խմբավորում, դարձնում մարդասպաններ դեռ պատանի տարիքում։ Ամեն տարի ոչ պատերազմական վիճակում, հանգիստ պայմաններում, ընդամենը 5-ից 6 միլիոն բնակչություն ունեցող Սալվադորում տեղի էր ունենում առնվազն 6-ից 7 հազար սպանություն։
Նման ցուցանիշ երբևէ չի գրանցվել որևէ երկրում։ Երբ ժողովրդի հույսը արդեն մարել էր, երբ թվում էր, թե երկիրը այլևս փրկություն չունի, 2019 թվականին Սալվադորի նախագահ ընտրվեց երիտասարդ, խիզախ քաղաքական գործիչ արաբական արմատներով 37-ամյա Նայիբ Բուկելեն։ Նա եկավ իշխանության ժողովրդի առջև երդվելով եւ խոստումներ տալով, որ կվերականգնի երկիրը եւ այն կազատագրի հանցավոր խմբերից։ Երդվում եմ կատարել իմ բոլոր խոստումները, Սալվադորը պետք է դառնա աշխարհի ամենաապահով երկրներից մեկը։ Երդվում եմ օրենքի ուժով պատասխանատվության ենթարկել բոլոր հանցավոր խմբավորումներին։ Սկզբում շատերը թերահավատորեն էին նայում նրա խոստումներին, քանի որ մինչ իր գալը բազմաթիվ ղեկավարներ նմանատիպ խոստումներ էին տվել, բայց իրականում ոչինչ չէր փոխվել։ Բայց Նայիբ Բուկելեն տարբերվեց բոլորից։ Նա խոսքից անցնում է գործի։ 2022 թվականի մարտ ամսին ամեն ինչ փոխվեց, երբ երկրի ներսում մեկ օրում տեղի ունեցավ ավելի քան 62 սպանություն, սա Նայիբ Բուկելեի համար կարմիր գիծ էր։ Հանցավոր խմբերը այսպես փորձում էին հասկացնել նորընտիր նախագահին, որ իրենք այստեղ գլխավորն են եւ իրենց դուր չի գալիս նոր կառավարությունը։ Եվ այսպես համարձակ Նայիբ Բուկելեն հայտարարում է պատերազմ հանցախմբերի դեմ։ Նա ստանալով աջակցություն այլ երկրներից, մասնավորապես ամերիկյան իշխանություններից, նա շատ կարճ ժամանակում սկսում է մեծացնել ոստիկանության եւ զինված ուժերի ֆինանսավորումը եւ քանակը։ Նա երկրում հայտարարում է արտակարգ դրություն, նա խիստ սահմանափակում է քաղաքացիների շարժը, սկսվում է Սալվադորի պատմության մեջ ամենազանգվածային ձերբակալությունները, մի քանի ամիսների ընթացքում ձերբակալվում է երկրի բնակչության 2%-ը, ավելի քան 80,000 մարդ։ Մինչ այս գործողությունները ընթանում էին, երկրի իշխանությունները սկսում են կառուցել մի բանտ, որը աշխարհը դեռ չի տեսել։ Շինարարությունը ընթանում էր ռեկորդային արագությամբ, ընդամենը 6-ից 7 ամիս անց 2023 թվականի հունվարին բանտը պատրաստ է։ Այն կոչվում է Սեկոտ, թարգմանաբար այն նշանակում է ահաբեկիչների պահպանման վայր։ Սա Սալվադորի մեգաբանտն է, այն նախատեսված է 40,000 բանտարկյալի համար։ Այստեղ պահվելու են աշխարհի ամենադաժան եւ վտանգավոր հանցագործները, որոնց հաշվին կա տասնյակ զոհեր, երբեմն նաև 100-ից ավել։ Նման մասշտաբի հանցագործներ նույնիսկ Ալկատրասը չի ունեցել իր ողջ պատմության մեջ։ Բոլոր ձերբակալված հանցավոր խմբերը իրենց առաջնորդներով տեղափոխվում են Սեկոտ։ Ձերբակալվածների մարմնի դաջվածքներից իրավապահներին հեշտ էր տարբերել, թե ով որ հանցախմբից է։ Այստեղ բանտարկյալներին հսկում են տեղի աշխատակիցները, իսկ աշխատակիցներին հսկում են մինչև ատամները զինված 600 զինվորականները, իսկ զինվորականներին հսկում է ոստիկանությունը։ Այստեղից փախուստը պարզապես անհնար է։ Այս հանցախմբերը տասնամյակներ երկիրը պահում էին ահ ու սարսափի մեջ։ Բանտը հագեցած է ամենաժամանակակից անվտանգության համակարգերով, այստեղ չկա բջջային կապ, օրենքները չափազանց խիստ են։ Բանտարկյալներին մինչև իրենց կյանքի վերջ չի թույլատրվում որևէ տեսակցություն հարազատների հետ։ Չկա զբոսանք, սնունդը սահմանափակ է եւ ամեն օր նույնը, առանց որևէ մսային հավելումների։ Չկա սպիտակուցային սնունդ, իսկ դա մեղմ ասած առողջությանը վատ է անդրադառնում։ Բժշկական օգնությունը ստանում են տեղում, հարկ եղած դեպքում կա առանձին բժշկական սենյակ։ Այստեղ չկան անհատական խցեր, բանտարկյալները պահվում են խմբերով, ամեն խցում մոտ 80 բանտարկյալ է։ Ազատության մեջ այս հիմնական երկու խոշոր հանցախմբերը MS-13-ը եւ Բարիո 18-ը միմյանց հակառակորդ էին։ Բայց ահա այստեղ նրանք մի խցում են եւ կմնան այստեղ մինչեւ իրենց կյանքի վերջին օրը։ Նրանք չեն լքում խուցը, սնունդը ստանում են տեղում, զուգարանն ու լոգարանը, եթե կարելի է դա այդպես անվանել, խցի ներսում է։ Նրանք 24 ժամվա ընթացքում ընդամենը 30 րոպե դուրս են գալիս խցից, այն էլ միայն միջանցք, մի փոքր ֆիզիկական վարժություններ անում, իրենց սեփական քաշով, աղոթում եւ վերադառնում խուց։ Նրանք քնում են երկաթների վրա, չի տրամադրվում փափուկ բարձ վերմակ։ Ահա այսպես նրանք պետք է ապրեն այստեղ մինչև իրենց կյանքի վերջին օրը։ Բանտարկյալների գերակշիռ մասը 17-ից մինչև 30 տարեկան է,
բայց յուրաքանչյուրի հաշվին կա տասնյակ զոհեր։ Նրանց արգելվում է բարձր խոսել կամ ինչ-որ բան հասկացնել միմյանց։ Այստեղ չկա ժամացույց, լույսերը վառ են, շաբաթը 7 օր, օրը 24 ժամ։ Այն երբեք չի անջատվում, որպեսզի բանտարկյալները չկարողանան կողմնորոշվել, թե ժամը քանիսն է, գիշեր է, թե ցերեկ։ Նրանք գտնվում են մշտական հսկման տակ։ Անվտանգության աշխատակիցները հսկում են նրանցից յուրաքանչյուրին։ Տեսախցիկներով հսկվում է բանտի յուրաքանչյուր սանտիմետր, շաբաթը 7 օր, օրը 24 ժամ։ Իսկ ով կփորձի խախտել որևէ կանոն, նա կհայտնվի ահա այս մութ բետոնե սենյակում եւ կմնա 15 օր, որտեղ չկա ոչինչ, միայն խմելու ջուր եւ զուգարան։ Այստեղ մարդիկ կան, որոնք նույնիսկ չեն էլ հիշում, թե քանի հոգու են կյանքից զրկել, առանց որևէ պատճառի։ Նորընտիր նախագահ Նահիբ Բուկելեն շատ խիստ եւ վճռական է տրամադրված հանցախմբերի նկատմամբ։ Եթե փորձեն նրանք բանտում իրենց խելոք չպահեն, երթվում եմ, սնունդել չեն ստանա։ Ահա այսպես նորընտիր նախագահ երիտասարդ 37-ամյա Նայիբ Բուկելեին հաջողվեց աշխարհի ամենավտանգավոր երկիրը դարձնել կենտրոնական եւ հարավային Ամերիկայի ամենաապահով երկիրը, իսկ աշխարհի մասշտաբով ամենաապահովներից մեկը։ Բարեկամներ, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք ցտեսություն։